նա շունփիար ոդկասթի նախոր զրույցների ժամանակ pedagan paštons bagetsrats bazmativ մասնագետների հետ խոսել ենք fake-ի մասին եւ բազմաթիվ ծավալ հարցեր ենք բարձրացրել կապված լրագրողների աշխատանքի ամենա տարբեր ասպեկտների հետ այս դիսկպաճառով մեր հաջորդ հյուրը, որի հետ քիչ-հետո կսկսենք մեր զրույցը, լրագրող հայարփի բաղդասարանն է, որը մ, lavies arači չնքնեմ ինքը կասի բայց հարուստ փորձ ունի աշխատելու ամենատարբեր պետական ադյանների հետ եւ այս զրույցի ժամանակներում փորձելու ենք հակառակ դիտանկյունից նայել հիմնախնդրին եւ տեսնել թե ինչ բացահայտումներ կարող են կանել շնորհակալ եմ այդ հարուստ փորձի մասով սկզբից մտածեցի հա որ հետո հիշեցի երևի չկա այտենց ղերատեսչություն որի հետ առնվազն մի անգամ առնչված չլինեմ Ամ դու նշացիր այդ խնդրի մասին, չէ՞, մանիպուլյացիաների խնդրի մասին, fake news-ի խնդրի մասին, այդ վստահաբար երկկողմանի խնդիրա, դա գալիս է համ գերատեսչությունների աշխատանքից համ լրագրողների աշխատանքից։ Ու երևի պետք է մենք հասկանանք պատճառները, ո՞նց են դրանք դաշտ մտնում։ Ինչ-թեվում է մի քանի պատճառ կա, մեկը որ գույցը լրագրողներ կան, որոնք կարծում են, որ իրենց հարցի պատասխանն այդուհանդերձ չեն ստանալու ու fake lure-ն դաշտ ^{*} բերում, որ դրա արձագանքից ի վերջո պատասխանը դուրս գա, կամ ինչ որ նեղ շահեր են հետապնդում այդ fake lure-ը մարդկանց վրա ազդեցություն ունենալու է ամեն դեպքում եւ իրենք ինչ որ շահ են ունենալու դրանից հավականական որովևէ խմբի շահեր սպասարկելու ինչ որը առաջնահերթություն կլինի իր anthrac համար կամ եւ այլն։ Մի խոսքով տարբեր պատճառներ կարող են լինել, բայց մյուս կողմից էլ fake lure-եր տարածվում են վստահաբար դուելքու աշխատանքի ընթացքում նկատած գինես, որ պետական կառույցներից են սենց ուղարկում լրատվադաշտ ուղարկում են իմանալու մարդկանց արձագանքը այդ լուրի վերաբերյալ, հետագայում իրենց որոշումներում ինչ որ եզրահանգումների գալու համար։ Ա, բայց ընդհանուր առմամբ fake news-ը DataPart-ի երևույթ է, որովհետև յուրաքանչյուր լրագրող, յենթադրաբար, իր համար առաջնահերթություններ ա նշում, ինքը ինչի համար է լրագրող, որնա իր առաքելությունը։ Եթե լրագրողը մտածում ա, որ իր առաքելությունն է մարդկանց հույզերի հետ խաղալն, դա DataPart-ի երևույթ է, որովհետև ամեն դեպքում մենք աշխատում ենք մարդկանց օգնել, որոշումներ կայացնել, ընտրություններ կատարել, մեր տված լրատվությամբ, ու այդտեղ եթե մենք մանիպուլյացիան կանում, կներեք, հանրությունը հիմarchi ինքը վերջով հասկանում է, անցալում է այդ ամենը։ Հա։ Հոյ, ես դու մամեսպա, որովհետև միանգամից մի քանի մեկը մեկից հետաքրքիր հարցեր են ջրի մակարդակ դուրս գալիս ու մեկը մեկից շատ եմ ուզում, որ հիմա զարգացնենք ու քննարկենք այդ իմ փորձի մասին որը ասացիր պետական ազատաներից նկատած կլինեմ թե չէ որ ինչ-որ fake-եր են գցում եւ այլն ես ավելի շատ ուրիշ խնդրի ու հետ եմ գործ ունեցել որ լրագրողը քեզ դիմումը ինչ-որ կանխակալ Նախատեավորապես, <sk Gradu> այսպես ասեմ, հոդվացի վերնագիրն ու ամբողջ բովանդակությունը արդեն իր համար գրած։ Հենց <skruri> լավ ձերքի հետ էլ մի հատ այն մատյանը, որը կապունի իր հոդվացի հետ, ցենց շանգումա, ինչ կա չկա բան մի երկու հարց ա տալիս ու դու ինչիլ պատասխանես։ Միևնույնն է իր այդ հոդվածը ոնց որ իր տեսքով, հա, ոնց որ մինչև քես այդ զրույցներ նախապատրաստվել, տենց էլ գնումա։ ԵՒ, ու կոդված ինֆորմացիան որևիցեւ ձևով չի աշխատում, հա լրագրողի օրինակ մտավախությունները թոթապելու կամ չգիտեմ ինչ որ ձևով իր միջև այդ հարց իմացած հարցերին պատասխանելու համար։ ու այս իմ mod sense մի հատ ուրիշ ձևի հուսահատություններ առաջացնում, ու 1-1 մեկ իհարկե սահանակով եմ ասում, երբեք չի յառի այդպեսի բան, բայց ուզում եի ասել այ Այսինքն ջան, դեքի մեք չի հիմա ինչ ուզում ես գրես, գրի հղումն էլ դուք կոնե մեկս միուսի ժամանակա խնայենք։ Բայց այդ նախադրամադրվածությունը շատ տեղերում կա։ Ես մի օր տենց ժանացած փոքր գжаռում էի արել, որ լրագրողներին տենց շատ չար բոբո կերպար են անցալում, բայց հաշվի չեն առնում, որ իրականում այդ լրագրողը շատ բաների միջով է անցնում։ Իհարկե կան պաշտոնյաներ, որոնց հետ աշխատել է հեշտակ, անխոսնակներ, որոնց հետ աշխատել է հեշտ, բայց մեծ մասը լրագրողը շատ դժվարություններ ա հաղթահարում ինֆորմացիա ստանալու ճանապարհին Դրանք շատ երկար են, ես հիմա չեմ թվարկի։ Ամենապարզ օրինակը կա ինչ-որ օրակարքային կա հարց կամ այդ պահին քննարկվող հարց, որի վերաբերյալ քեզ պատասխանը պետք շատ կարևոր գերատեսչությունից, ու դու ստիպված առավոտից իրիկուն զանգում ես, զանգում ես ղիշերը, ինչ չէ, լրագրողների համար ղիշեր ցերեկ չկա։ Զանգում ես ղիշերը, վազում ես ինչ-որ մեկի հետևից, խնդրում ես, որ պատասխանի, որովհետև դու այդ պատասխանը Իհարկե լինում են դեպքեր, երբ ekskluzivi համարอ่ะ պետք էդ պատասխանը, բայց հաստատ կան լրագրողներ, որ ուզում են, որ Մարտիկ Կարթան իմանան այդ պատասխանը։ Հիմա վերադառնալով թե ոնց կարելիა պայքարել դրա դեմ այդ կանխատրամադրվածության եւ այլն։ Դա իհարկե երկ կողմանիա, դա նաեւ մարդկային բնավորություններից է, որովհետեւ կան խոսնակներ, այդ թվում եւ դու երբ որ աշխատում ես, գիտես, քո աշխատանքը, գիտես, պատշաճ խոսել, բարեկրթության կանոններ, ու քո հանդեպ արդեն լրագրողների առնվազն մի հատված նախատրամադրված չի լինում։ Ինքը գիտի, որ ես զանգեմ Եվանին, Եվան իմ հարցին նորմալ կպատասխանի, օրինքի շրջանակում բայց եթե գիտեմ նաև խոսնակներ, որոնց զանգելու եմ հերրախոսը առնվազն կախվելու է։ ել չեմ ասում որ դեպքերն եղել երբ որ բանը հասել է իրար վրա զայն բարձրացնելուն որովհետև կանխատրամադրվածություն եղել է։ Դրա դեմ պայքարելու տարբերակ կարելի է ուղակի օրենսդրության շրջանակում՝ դու տվել ես այն պատասխանը, որը որ սահմանված է։ Սահմանված ժամկետում պատասխանել ես բանավոր կամ գրավոր, տվել ես նորմալ պատասխան Բովանդակային, որտեղ պատասխանը կա, եթե պատասխան չկա, գրել ես, որ պատասխան չկա եւ այլն։ Լրագրողը, եթե դա ի՞նչ համարում հրաապարակման ենթակա չի հրաپارակում։ Օկեյ, եթե հրաپارակում է, անտեղ մանիպուլյացիաներ արել, դու կարող ես դատի տալ։ Եվ եթե այդ պրակտիկան աշխատի, դատի տալու, դատանոցն աջտպանելու, մեծadrank-ը նորմալ աջտպանելու, ապահովցնելու եւ այլն, այդ պրակտիկան եթե զարգանա, Ինչու՞ մայդ դեպքերն ավելի քիչ գտնեն, որովհետև լրագրողը կիմանա, թե ինքը հիմարությունն է գրել, ինքը դրա համար պետքա պատասխանտա։ Իսկ մեր մոտ աշտոնյաների համար, մեծ հաշվով աշտոնյաների համար, այդ սպառնալիքի մեթոդն է, մետոդա, որ մենք ձեզ դատի կտանք։ Ես դատի կտամ, եթե չերկեք եւ այլն տվեք դատի թող բարձր վիրականությունը։ Իսկապես, դե եթե այդ վնասները լինեն, հա Դրա հակառակ կողմն էլ կա բարձապես շատ հետաքրքիր աստացում, որտեղ փաստո այն հիմա նույն հարցին նայում ենք երկու պերսպեկտիվաներից, տեսանկյուններից, եթե փորձենք ավելի մակուրայինով արտահայտել մեր մտքերը։ Ես որոշ իրավիճակներ կային եւ օրինակներ, երբ անգամ եթե կար մոտավորապես հանցակազմ եւ կարելի էր դատարան դիմել, ես դիպչած էի լինում խոսափել այդ գործի քաշմից որովհետև եթե լրագրությունը տեղափոխենք ավելի էս մեր ժամանակներում շահած այս խառնիճ աղանջ դարձած խարոշչական ռոպագանդիստական դաշտ երբ կալիសារ զերպարտություն փոքր լսարան ունի այդ զերպարտությունը կանխելու ամենալավ ձևը ավելի մեծ լսարանի մակարդակ տանել միհատել դատի տալ լրագրողները դան այս ամենիչն է լուսաբանեն եւ այ այդտեղ դու մանիպուլյացիայով զբաղվող կողմին հնարավորություն տաս ել ավելի մեծ լսարանում մանիպուլյացիայով զբաղվել երբեմն ցենս երկու կողմ ունի։ Ինձ դեպքում շատ էգզիստենցիալ հատ ողբերգական հարց է, ինձ թվում է այդ պարագայում իսպար վերածնել հնարավոր չի ամեն դեպքում։ Երևի պետք է առանձնորտվել դեպքերի լրջությամբ։ Եթե հա ինչ որ փոքր դռագներ են, դրանք գուցե կարելիա իրար հետ համդիպել քննարկելով լույսել, որովհետև ասում եմ լրագողների հանդեպ tense bobo բաներ կան, պատկերացումներ կան, բայց այդ լրագրողները մարտիկ են, որոնց այդ կալիա մարդկային հարաբերություններ ունենալ, ես չեմ ասում գործնականից շատ հեռվանալ, բայց կալիա այդ գործնական հարաբերությունների ընթացքում քննարկել գալ ընդհանուր yezrahangumների։ Մենք մարտ ենք երկուսսել, ինչ որ նույն դաշտում ենք աշխատում ամեն դեպքում, մենք կարող ենք երկուսով խոսել, ու եթե վիրավորանքների դաշտ չանցնենք, գուցե հասկանանք։ Իսկ եթե խոսքը մեծ լուրջ քնտրիներին է վերաբերում, լուրջ մանիպուլյացիաներին, որոնք կարող են հանրային վտանգ ներկայացնել իրան պետության հանդեպ ինչ-որ սպառնալիքներ parunakən այդ դեպքում պետքա դիմել դատարան։ Շատ-շատ լավա որ խոսեցինք սրա մասին։ Մի չափաբաժինել եմ ուզում ավելացնել արդեն ասածին, որ ամեն դեպքում լրագրող, պետական ըստ տոնիա, մամուլի քարտուղար թե մեկ այլ անունով կկոչվի այդ ըստ տոնյան այդ հարաբերությունների մեջ երրորդ կողմ կա նաև, որը շատ ավելի կարևոր կողմակ, քան թե այս երկու կողմերն են՝ դահանդրությունն է եւ ժողովուրդը, եւ ըստ էության այն ամենին չի, ինչ որ այս երկու կողմերի փոխհարաբերությունների համատեքստում ակա տարվում։ Ժողովրդի կարիքի, շահի եւ բարեկեցության, բարօրության, իրազեկվածության համար եկա՝ կատարվեմ։ Մի գոց եմի կողմից աշատ էսպես իդեալիստական, ռոմանտիկ մի քանչում, բայց մեկ անգամ ավել սա կերկնելը ամենևին ավելորդ չի թերևս, որ part եւ հստակ լինի, որ այս ամբողջ, ես ասեմ, դուասեզովում խაფեց եւ այլն, մի ամբողջ հասարակությունն է տուժում զրապաճարով։ Դրան կարելի է նաեւ ռոմանտիզմ ասել, կարելի է իդեալիզմ ասել, բայց ես դա համարում եմ առակելություն իսկապես այդ առակելությունը ու հա այս մասով մի, մի միտք էր առաջացել ի մոտ որ պաշտոնյաները բաշ, մարտիկ պաշտոն են ստանում մի ովերը գերատեսչությունում այնտեղ շնորհավորանքների տարapaches շնորհավորում եմ նորանոր ծառունկներ եւ այլ ես այդ չեմ հասկանում իմ համար առնվազն մաքսիմում այդտեղ պետքա լինի բարի ծառայություն եմ մաղթում հաջող աշխատանք եմ մաղթում բանձայն եմ ցանկանում համբերություն առա� եմ հավո դժվարություններ կան ամեն տեղ որտեվ ընդա առաքելությունա դու ստանձնում ես պատասխանատվություն ես ստանձնում հանրության առջ։ Նույնը նաև լրագրողը պատասխանատվություն է ստանձնում։ Եվ եթե նվիրյալ ես լինում, աշխատում ես հանրության համար։ Ու այստեղ եթե երկու կողմը հասկանում են, արդյունքը դրական է լինում։ Եթե կոնֆլիկտ է լինում, ի վնաս հանրության է լինում, որովհետև եթե պաշտոնյաները գերատեսչությունները տեղեկություն չեն տալիս, հանրությունը տեղեկացված չի լինում։ Եթե լրագրողները մանիպուլացնում են, հանրությունը շեղվում ա, գիտեմ, իրականությունը ամբողջ սเปկտրով չի տեսնում։ Դրա համար երկու կողմն էլ պետքա գիտակցեն, այդ հարցում ինչի համառա ուղարկված, իրենց պատասխանը որքանով է կարևոր հանդրայնացնելը։ Տենց դեպքեր եղել են, ես օրինակ կարող եմ վերել։ Երբ ամիսներ առաջ միութենական պետության թեման ավելի ակտիվ էր քննարկվում, մենք մտածեցինք, որ այլիա բոլոր դերատեսչություններին, բոլոր աշտոնատար անձանց հատ-հատ հարցնել, թե իրենք ինչ դիրքորոշում ունեն հույսով, որ եւս մեկ անգամ կվերահաստատվի, որ Հայաստանի հանրապետության պետականությունը ամենաբարձր կետում է, ինքնիշխանությունն է, պետականությունը եւ այլն ու հարցումներ ուղարկեցինք պաշտոնյաների մի մասը հստակ պատասխանեց որ հնարավոր չի այդ տարբերակը անգամ քննարկել ամոթա մարտիկային որ գրել էին ամոթա որ տենց հարց եք գրել ո՞նց կարող եք մեզ տենց հարց գրել կուսակցություններից պատասխանեցին մարտ պետներ եւ այլն ու չպատասխանեցին մի շարք նախարարներ ու նախարարներից մեկի խոսնակը զանգեց ու հարցրեց՝ լուրջ էկ դու կես հարցը տալիս։ Ասում եմ, հա, որովհետեւ էս հարցին պետք է պատասխանի յուրաքանչյուր պաշտոնատար անձ, որը ցանցնել է պատասխանատվություն որոշումների կայացման։ Էտեղ արդեն վիրավորանքներին դաշտ էր անցել խոսնակը, ես ամբողջ խոսակցությունը հաթա գրում եիմ ոթ տախտի վրա գրում էի հարցն ու պատասխանը այդտեղ մենակ եկնանք երկում, այսինքն դուք լուրջ եք, դուք այսինչ լրատվամիջոց կարող եսինչ լրատվամիջոցում եք աշխատել մի լրատվամիջոց, որը այդքան էլ լավ չի ընկալվում արնվասն ինչ-որ շրջանակների կողմից, տենց ինչ որ համեմատություններ։ Բայց ես ասում եմ, բա ոնց մարդիկ իմանան էլի այդ պաշտոնյան ինչ դիռկորոշում ունի այս կան բոլջ հոսնակը ոչ նախարարը չէին անցալ էդ հարցի այությունը դա ինձ չի պետք ես գուցե իմ ներքին խոհովակներով իմանամ միհատել գրեմ ինչ որ տխմարություն գրեմ բայց ես հարցրել եմ որ ես հստակ գրեմ որ ես հարցին ես պաշտոնյան սենցա պատասխանել որ դու համոզված լինես որ x մարթը <coughs> չի վնասի քո ինքնիշխանությանը ներդրում չունենա առնվազն եթե վնասելու process լինի ինքը մասնակից չի լինի դրան perfect manifest ունենք արդեն այսինչ պաշտոնյայից mm -hmm. լրիվ հասկանալիա։ Երբ որ գիսվում է իր այդ օրինակով իմեջ այդ ինձ մոտ այդ միտքը եկա, որ ցանկով թե հիշում եի նաև մեր նախկին հյուրերից պաշտոնյաները մամուլի քարտուղարները ինչ արձագանքներ ունեին իրենց լրագրողների հետ աշխատանքի փորձի մասին ու մի քիչ թխուր միտք առաջացավ, որ ինչ որտեղ այս երկու կողմին էլ հասարակության աչկերում այս երկու կողմերը դեմոնիզացիայի են ենթարկվել են, mm -hmm. դու որպես պաշտոնյա ցանկացած լրագրողից ստանում եմ հարցում ու միանգամից էլ ինչ միահատ ահռելի պաշտոնական ռեակցիա եմ մոտը տարաչանում թերևս հակառակն էլ որպես լրագրող է առաջանում mm -hmm. հլը բեր հասկանամ որտեղ են ուզում ինձ կցած լինեն հա այս հարցն է երկու կողմի մոդել ցակում որը շատ ցավալի է եւ սենց ուղղəs ավտոմատ փորձում եմ մտածել լավ էլ ինչ կարող ենք անել որ ես անկեղծ չգիտեմ թե որն է որ դրա սկիզբը եւ որն է դրա վերջը որտեղ դա պետքա կա կանխվի ես իմ մասով հիմնականում փորձում եմ ավելորդ արտահայտություններ չանել բանա որ հարցումների ժամանակ գրավոր հարցումներն ուղարկում եմ պատշաճ ոնց որ սահմանումա ունեն سترությունը բայց երբ որ ես Մի անգամ չեմ ստանում ըստեյական պատասխան, երկրորդ անգամ մանիպուլյատիվ պատասխան եմ ստանում, երրորդ անգամ հարցman ժամկետն է անցնում։ Ինչ-մոտ արդեն վերաբերմունքա ձևավորվում արթարացիորեն, օբյեկտիվորեն վերաբերմունքա ձևավորվում, դերատեսչության կամ աշխատակցի նկատմամբ դոասա ես սխալ եմ երբ որ ինձ մոտ ինչ-որ բացասական վերաբեր երբ որ ես մտածում եմ որ x աշխատակիցը ваты աշխատում ու արդեն նախատրամադրված եմ լինում չորրորդ զանգի ժամանակ ես արդեն բարեկիրտ չեմ կարողանում խոսել հնարավորինս փորձում եմ բնականաբար ես չեմ սիրում կոնֆլիկտներ բայց երբ որ մարտի քես դնում ա 1000 ներողություն ապուշի տեղ Ու համոզում եմ, որ ինքը հարցի պատասխանը տվել է, բայց դու ասում ես չես տվել հարցի պատասխանը։ Եթե կարելի է ստեղել օրինակ, հա։ Խնդրեմ։ Իմ գործընկերներից մեկը հարցում է ուղարկել այն շրջանում, երբ լուրեր տարածվեցին, որ Տավուշում ռուսական ինչ-որ ստորաբաժանումա տեղակայվում, դրանից հետո Պաշտպանության նախարարությունը հաստատեց այդ լուրը։ Մենք հարցում արեցինք, թե ինչ իրավական ակտի հիմքով է տեղակայվում հարցումն արեցինք Վարչապետի աշխատակազմը ԱԳՆ ԱԱԾ եւ մարմն պետարան եթե չեմ սխալվում Պաշտպանության նախարարություն ու Պաշտպանության նախարարություն ասաց մեր դիրույթում չի ուղարկել ԱԱԾ Վարչապետի աշխատակազմից հարցումը հաստաց գրեցին ԱԱԾ-ին ԱԱԾն պատասխանեց որ հայ ռուսական համագործակցության շրջանակում է պաշտպանական համագործակցության։ Բայց տեղ չկա, թե ինչ իրավական հիմքով ամեն երկրորդ հարցումն ենք անում, ասում են, որ գախնիկը հարցում ենք ի՞նչն է գախնիկը, ասում են, գախնիկը Հայաստանի եւ Դաշնակից պետության զորքերի թվականակի տեղաշարժի եւ այլնի մասին ծառայողական գախնիկի մասին օրենքով պետական ուժ հիմքնային վերել, որպես հիմք ելել էին այդ օրենքը բայց մենք չենք հարցրել թե ինչա տեղակայվում, քանի հոգիա տեղակայվում, որ հատվածում մենք հարցրել էինք որնա դրա հիմքը, իրավական հիմքը։ Եվ այդ պատասխանը չկա։ 4-5 հարցում, 6-րդ հարցումը դու արդեն չղայնանում ես, որ քեզ ապուշի տեղ են տնում։ Ու ասում են, որ պատասխանին ավելացնելու ոչինչ չկա։ Ես կարող եմ ողջամիտ կասկած ունենալ, որ կամ չկա իրավական հիմք, կամ ճորմաբա թե ո՞մա կամ հա հաշակում են գիտես մի քիչ այնպես է ստացվել հիմա այս հարցը որ մի անգամ էլ տամ հաստատ այն մարտիկ, որոնք մեկից ավելի անգամ այս ոդկաստը նայել են նույնիսկ աղա մի քիչ բար կանան որտեղ ոնցորթե բոլորին տալիս եմ այս հարցը բայց բոլորից ստանում եմ տարբեր պատասխաններ եւ տպավորություն ունեմ որ նաեւ ոչ մի աննշանակ պատասխաններ հարցը հետեւյալնա որտեղ ա ավարտվում հանրայինը եւ սկսվում բայց մենականորեն ասենք ոչ հանրային է հայេះ ինֆորմացիայի արումով եմ ասում արդյոք այն ամենը ինչ որ տեղի աունենում պետական համակարգում մեր պետության պետական համակարգում իրոք պիտի հանրության սեփականությունը լինի եւ այսպես ոչ կա հրամցրվի հասարակությանը Ե, ես իմ տպավորությունը ունեմ որ արնվազը քերված են մի քիչ ճահանների դիտակցումները թե պետական պաշտոնյաների մոտ թե լրագրողների մոտ թե հանդրության mod։ Հետաքրքիր կլիներ որպես մասնագետ քո սահմանումը լսել այս հիմնախնդրի շուրջ։ Էլի երևի պետքա ելնել լեն գետից թե ինչ ոլորտի ինֆորմացիա։ Եթե դա վերաբերում է պարտպանության նախարարությանը, ազգային անվտանգության ծառայությանը, եթե հետգերատեսչությունների աշային կառույցների դիտույթումը վստահաբար կան որոշակի տեղեկություններ, որոնք եթե հանդրայ հանդրինացվեն, դրանք կարող է խոճապ առաջացնել, ինչը երբեք լավ չի եթե դրանք վերաբերում են առողջապահությանը, ես ստեղալ մի հատ օրինակ կբերեմ, այտեղ ինչ թվում է, աշատ ավելի բաց կարելի է ալինել։ Կրթությունը աշատ ավելի բաց կարելի, այսինքն կան տեղեր, որտեղ պետք է խոսել մաքսիմալ բաց կերպով։ Եթե վերաբերում է ֆինանսներին, պետական բյուջեին, ոնց է ծախսվել դա, ապահով վճարներին, ես համարում եմ, որ դրանք պետք է հանրայնացվեն։ Հանրությունը պետք է իմանա այդ գումարները ոնց են ծախսվում եւ ինքը դատի, տրված ինֆորմացիայի վրա ինքը դատի, դրանք ճիշտ են ծախսվում, թե՞ չէ, որ հետագայում և, պետությունը բանա չէ հանրության եւ կառավարության պաշտոնյաների համագործակցությունը դու ընտրում ես նրանք ինչ որ որոշումներ են կայացնում քես դուր չի գալիս դու իրավունք ունես փոխել ու ժողովրդավարությունն է այդ ամենը իրանք այդ ինֆորմացիան պետք է ստանան որ կարողանան որոշումներ կայացնեն բայց եթե սպառազինության դնմանն է վերաբերում օրինակ Եթե հիմա այս ստեղծված իրավիճակում, այս ցաներ իրավիճակում լրագրողները փորձեն ամեն կերպ թեղեկություն ստանալ թե որ պետությունը մեզ ինչ զենքա տալիս, ինչ զենքա վաճառում են, որտեղից են գնում, ես ներողություն, վստահ չեմ։ Դա ինչքանովա ճիշտ, գուցե ճիշտ է ամբողջը ասել, բայց ես մի քիչ կվախենամ, տենց ինֆորմացիա ունենալու դեպքում հրաապարակել, որովհետև ես չգիտեմ թե դա ինչ ազդեցություն կարա ունենա, եթե դա թարգմանվի ադրբեջաներեն կամ թարգմանվի այլ որովեայլ լեզվով գիտեսինչ օրինակ հիշեցի այս առումով որ եթե չեմ սխալվում 44-օրյա պատերազմի ժամանակ անընդհատ արձարծվում էր տարբեր լրատվամիջոցների կողմից օտանավի կարձам թրիճկները հա ու պատերազմի ժամանակ որտեղից որ աթեռնում ը ու փորձեր արվում ասել, որ ինչ-որ պաշտոնյաներ կարծեն փորձում են փախստի դինել, թե դուր են գնում, այդ ինչ գախնի բանակցություններ են եւ այլն։ ը ու ես փոր դա կարթում էի իմ մի քեսը բնականաբար է թափանցիկության արժեհամակարգներ, այն ամենը ինչ որ մենք սովորում ենք որպես լավ փորձ ու պիտի փոխանցենք, հա, մեկս մյուսին զենդերին, որ սա պետք չի ճիշտնա պետք ասել եւ այլն բայց մենց կողմսել ասում են հիմա պատերազմն է եւ ի՞նչ բարտադիրա կարող է եւ պատերազմական իրավիճակում կան հա դեպքեր որ հետ չի պետք էլ չի որ ամբողջ աշխարհին հաղորդենք թե այդ մեր օտանավ որ երկրորդ դես նոր հենց նոր մտkhovս անցավ որ հաստատ ինչ որ մեկը կասի հանավ բան ադրբեջանցիների flight radar-ի տեղը չգիտեն գիտեն հաստատ այսինքն կամ ասենք չգիտեն դու ի՞նչ սպառազինություն ես գնում որովհետեւ մենք էլ որ օպերատիվ տեղեկություն են կունենում, գաղտնի տեղեկությունները ստանո մեր գերատեսչությունները, թե դե, հակառակորդ պետությունը ինչ սպառազինությունը ձեռք բերում։ Դրանք արձանագրվում են ինչ որ զեկույցներում եւ այլն, այդ ինֆորմացիան ամեն դեպքում պետություններին հետախուզություններին հասանելի լինում է, նույնիսկ եթե լրագրողը չգրի, բայց պետքա զգուշավոր լինել։ Թեւ՝ ուղղակի եթե խորանանք տարբեր օրինակների մեջ, Ամ արդեն շատ բան կլինի էլի կխճճվենք որովհետեւ մի դեպքում պետք է իմանալ թե օրինակ ո՞ քո պաշտպանության նախարարն ինչ գործունեություն ա ծավալել ինչ գնումներ ա արել Առնուամ, ասեմ, post factum դրա մասին պետք է խոսել, իսկ մեր մոտ ինֆորմացիան իրավապահներից կամ նախարարություններից գալիս է, ասենց մեռնելով, ասենց ակցանով քաշելով մի հատ ասեք հասկանան գելի ի վերջո այդ տեղիալն է ցել այդ կորոպցիոն բան գործ արք թե չէ։ Այդ դրանք պետք է հանրայն հանրայնացվի նույնիսկ եթե ուժային կառույցներին է վերաբերում։ Բայց հա բաներ կան, որտեղ ավելի պետք է զգույշ լինել։ Իսկ այն օրինակը, որ ասցի կբերեմ, առողջապահության նախարարությանը COVID-ի տարածման շրջանում, չնայած հաստացի հարցում արեցինք թե որ պատվաստանյութից ինչքան ա մնացել եւ ինչքան է ժամկետները դրանք ինձ թվում ա մարդիկ պետք ա իմանան իմանան որից ինչքան ա մնացել իմանան ժամկետներն ինչքան են մարդիկ իմանան որ եթե դուք 30000 բերել եք բան չգիտեմ մի որևէ պատվաստանյութ սինոֆարմ օրինակ 30000-ը 30, մնացել է 파สตացի եւ իրանց ժամկետն ավարտվում է։ Ենթադրենք հարցումն արել են մարտի 5-ին, ժամկետն ավարտվում է մարտի 8-ին 30000 հատ կա Սինոֆարմ, որը չի օգտագործվել, որը թափվելու է մարտի կպետք է իմանան։ Իմանան, որ խելամիտ որոշում չի կայացվել։ Այս օրինակն էի ուսում բերել, որ պետք է այդ ամեն ինչը հա Երևի թե եթե փորձենք ինչ-որ ամփոփել եւ մեկ նախադասությամբ հասկանալ թե ինչի մասին մենք խոսեցինք այսօր այս միտքնա ինձ այացելում որ գուցե ավելի շատ մանրամասների դաշտը պետք մտնել պատճառաբանությունների մեջ որովհետեվ ահագին ինֆորմացիա տալուց երևի թե պետքա մեկ քայլ առ ել անել եւ բացատրել մեկ մերժում անելուց մեկ հայլ ավելանել եւ մեկ անգամ ավել բացատրել անկեղծ բացատրել թե ինչու եմ դու դաստիպված հիմա մերժել այլ ժամկետ խոստանալ թե հիմա մերժեցիր երբ ա ճիշտ ժամանակը որ միհատել խոսենք սրա մասին։ Չմոռանանք այն դեպքերի մասին, որ պաշտոնյաները արդեն որպես նախկին պաշտոնյաներ հարցազրույց են տալիս, եւ ահագին բան շատ ավելի հասկանալի են բացատրում, քան պաշտոնյա ժամանակային բացատրում։ ու դու ցենս շատ բարձրադառնում ամեն ինչ, հասկանում ես եւ մի քիչ փոշմանում ես նույնիսկ, որ ի՞նչ գիտեմ, որ ադ բաները ես ասել իրենց մասին, քննադատել ես եւ այլն։ Հետևաբար, երևի ինչ որ տեղ պետքա երկչոտությունը մի կողմ դնել եւ իմանալով որ ամեն անհասկանալի բան անհայտության դաշտը մտնում եւ մանիպուլյացիա է արիթաստը ստեղծում փորձենք բարձ հստակ հասկանալի նախադասություններով հաղորդակցվել եւ առաջնորդվել այդ առակելության բաց գործի առակելության հանրությանը օգտակար լինելու նպատակով էլ ինձ թվում է եթե այդ միտքը լինի ինչ որ գործանելիս դա կմղի մաքսիմում դրականին քան բացասականին։ Միջտուշադրության կենտրոնում ողել որ այ մեր է շփման սպառողը հանրությունն է։ Հանրությունն է։ Ոչ թե այդ լրագողը, որին ես չեմ սիրում օրինակ։ Այո, այո։ ես կետով էլ երևի թե ամփոփենք այսօրվա զրույցը, անչափ շնորհակալ եմ ինչ համար շատ հետաքրքիր էր հուսով եմ մեզ դիտող եւ հետեւող այո այն կողմը որը որ այսօր որ, այդքան անգամ հիշատակեցինք ինչ որ օկտակար բանկը քաղի մեր այսօրվա զրույցից բոլորին հաջողություն եւ խաղաղություն